Լաբերքյանը եւ Արմեն Խաչատրյանը հանդիպման տեսուչն է Կարեն Նալբանդյանը եւ այսպես հանդիպումը սկսված է Կարմիր մարզահագուստով հանդես են գալիս Միկայի ֆուտբոլիստները Սև մարզահագուստով Գյումրի Շիրակի խաղացողները ասեմ որ նախ այս գրոհին հետևենք Դրիսա արված եւ փայլուն գոլ հեղինակացավ Դրիսա Դիարասուբան եթե չեմ խալում Դրիսա Դիարասուբան էր դա Կամ դրիսաներ կամ կոնաներ ամենը դեպս Սևամոր ֆուտբոլիստեր դարձավ գոլեղինակ, այո։ Դարձավ գոլեղինակ Կոնան Օդիլոկուակոն շատ լավ ընդունեց գնդակը եւ ընթացքից կատարած հարվածով գրավեց հերավոր անկյունը փայլուն գոլեր։